Նախագահին նետել են ծուղակը, հայտարարեց Դաշնակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Վահան Հովանիսյանը։ Բայց եթե լինի ցանկություն եւ հասարակական ճնշում, նա կարող է դուրս գալ ծուղակից արտգործնախարարի սխալները ուղղելով։ Գործադիր իշխանության այն թեր, որ արտաքին հարաբերություններն է կարգավորում եւ դրանով է զբաղված, թույլ է տվել ստրատեգիական սխալ։ Մենք այդպես ենք գտնում։ Եվ այս սխալը այսօր կարող է ուղղել միայն նախագահը, միայն ու միայն նախագահը։ Բայց նականի դա միայն ու միայն հասարակության ճնշման տակ։ Սեպտեմբերի 15-ին ժամը 14:00-ից ՀՅԴ-ի Հայաստանի Գերագույն Մարմնի նախաձեռնությամբ Հանրապետության հրապարակում կսկսվեն նստացույց եւ հացադուլ։ Ես գտնում եմ, որ սա ճիշտ ակցիա է։ Վերջապես հացադուլները ցուցադրական նշանակություն ունեն եւ կարեւոր են որպես ազդեցության մեթոդ։ Սա քաղաքակիրթ ազդեցության մեթոդ է եւ այն կիրառվելու է։ Դաշնակցությունը մշակել է հայ-թուրքական արձանագրություններում անհրաժեշտ փոփոխությունների իր տարբերակը։ Դրանով փաստաթղթերում սկզբունքային եւ առանցքային փոփոխություններ են առաջարկվում։ Թեպետ դեռ պարզ չէ, կա այդ առաջարկությունները նախաստորագրված արձանագրություններում ներառելու որևէ մեխանիզմ։ Եթե այդպիսի մեխանիզմ չկա ընդհանրապես եւ պետք է ստորագրվի այն, ինչ ներկայացված է առանց որևէ բարեփոխման, ապա ինչի համար են պարլամենտական քննարկումները 1, ինչու համար է այս ամբողջ 6 շաբաթը 2։ 6 շաբաթից 2-ը արդեն անցել են, բայց ըստ Վահան Հովանիսյանի արձանագրությունների շուրջ քննարկումներ չկան։ Կա հասարակական խմորում, կան սեփական տեսակետը հայտնող գործիչներ, բայց չկա իշխանության արձագանքը։ Պատճառը իշխանությունը գիտակցում է, որ բանավիճելու համար իր փաստարկները թույլ են։ Փոխարենը փաստաթղթերի շուրջ քննարկումները արդեն սկսվել են Թուրքիայում։ Այնտեղի տարբերություն Հայաստանի իսկական քննարկում է տեղի ունենում, արտգործնախարարը չի վախենում հանդիպել ընդդիմադիրների հետ, ընդդիմախոսների, նրանց, ովքեր դեմ են այս արձանագրություններին, եւ ըստ ամենայնի նաեւ կարող է եւ լսել նրանց տեսակետը։ Վահան Հովանիսյանը չի բացառում, որ Թուրքիայի օրենսդիր մարմինը հայ-թուրքական արձանագրությունները կարող է եւ չվավերացնել։ Ի տարբերություն Հայաստանի ազգային ժողովի, որտեղ հարցի վերաբերյալ խորհրդարանական քննարկումներ անցկացնելու առաջարկին կոալիցիայի ներկայացուցիչները դեռ չեն արձագանքել։ Մարիամ Բարսեղյան, Լուսինե Ղարիբյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։